Խանութի կարդոնները խանութ բանը միշտ կուտա, էլի շնորհակալ եմ, ինչ էլ կճարեմ կվարեմ, փաստե Թոմիկ է, ստեղ կվարեմ, հենց վարանը կմարի, սարսափելի ցուրտ է, մանավանդ գիշերները. Գյումրեցի Շամիրամ Մկրտչյանը վառարանն է նետում այն ամենը, ինչն այրվում է. պլաստիկե շշեր, կոշիկ, ստվարաթղթե արկղեր և այլն։ Ձմեռային այս ցուրտ օրերին տնակի ջերմությունը կախված է նրանից, թե ինչ վառելիք կհայթայթի։ Էլի թուղթ է, տրիկոտաժի կդոնեն, տվել ծևանոցի աստատկեքը, ամեն ինչը քիչ-քիչ վառելով յոլակեշտամ։ Շատը չեմ կռանձես չռալուծում թուլտամ, սկանը տակնամ հերիք է, օր երեկոյան էլ մնա վառելու բան։ Բայց երբ գիշերները ջերմաստիճանը զրոյից ցածր է, մինչև 15-20 աստիճան, վառելիք խնայել չի լինում։ Չջերուցելու դեպքում տնակում ջուրը սառչում է, գիշերները պատերին ու առաստաղին սառույցի շերտ է գոյանում։ Այս պատերը արդեն բացվել է, ստեղ ծահավոր քամիք կա։ Տիկին Շամիրամն ի վիճակի է տնակի միայն մեկ սենյակը տաքացնել, մյուս սենյակներում ցուրտ է, դրանք վառելիքի պահեստի է վերածել։ Սիկտոլ է, սեկե տրիկոտաժի չլերնով դիպարեմ, այդ շուբու բաներն էլ են տվել վառեմ, բացեևի չվառվի։ Ննջասենյակի չկաթացող հատվածում մահճակալը հազիվ է տեղավորել, կողքին կարի մեքենաներն են, որոնց միջոցով է փորձում իմաստավորել իր կյանքը, կարել շատ է սիրում, որպես վառելիք նվեր ստացած խոտանված կտորներով խաղալիքներ է կարում։ Կելնի միջերից 1001 մեծոտ կտորներ, դոնցից կկարեմ սպես խաղալիքներ, սուվիներն ես տարվա սուվիները, նապաստակները, մաման, ցակուկները, կզբաղվիմ, համ կկարեմ կստեղծեմ ուրախություն երեխեքի համար, համ տարեցի խանութները ոչինչ էժան, բայց վաճառվա վելի տոնորերին, կսարկեմ սպես տիկնիկներ ազգային տարազով ու խալու փոքր տազգաով։ Պատրաստած խաղալիքների վաճարկից ստացած չնչին գումարն ու 20,000 դրամ կազմող ընտանեկան նպաստն են կնոջ միակ եկամուտը, կենսաթոշակի դեռ չի անցել, փորձություններով լի կյանք է ապրել, երկրաշարժից հետո վկայագրով գնաց բնակարանն էլ ստիպված վաճառել է։ Գնացինք Ռուսաստան, 2-3 տարի չտևեց մեր երջանկությունը, այնտեղ կռվի ժամանակ դերբախտպադա տղուս սպանեցին։ Որդու մահվանից 9 տարի է անցել, հարսնութորն էլ արդեն նրա հետ չեն ապրում, ասում է լավ մարդկանց շնորհիվ կարողանում է հաղթահարել կյանքի դժվարությունները, օգտվում է բարեգործական ճաշարանից, ձմեռվա ամիսների հոսանքի վճարն էլ հայկական Կարիտասն է հատկացնում։ Իմ խնդրանքս մենակը տնակը պիտի տանտերը քանդե, ժամանակն է քանդելու, իրան պետք է տարածքը, 3 ամիս է սենձի, ես կմնամ փողոցը ու ապրելու տեղ հույս, որովհետեղ չունի մեր տալու։ Ընձի ոչ սեպական բնակարան է պետք, ոչ ենկանոր մեր սենյակը, օրձերությունս մեկ ճմ ավելի լավ պայմաններում ապրիմ։ Շամիրամ Մկրտչյանն առողջական խնդիրներ ունի, նրա նման Գյումրիում շատ են տնակներում ապրող ու բնակարանի կարիք ունեցող ընտանիքները, իսկ կառավարության վերջին որոշմամբ երկրաշարժից հետո բնակարան ստացած ու վաճառած ընտանիքներին պետությունը փոխհատուցում չի նախատեսում։